Ստավ.կետ.մ կարիերայի հարթակի կողմից իրականացված հետազոտությամբ պարզվել է, որ ամենապահանջված աշխատանքն այսօր Հայաստանում ծրագրավորողի գործն է։ Ընդ որում տեղեկատվական տեխնոլոգիաների բնույթի բոլոր աշխատանքների կշիռը ընդհանուր աշխատանքների մեջ աճ է գրանցել նախորդ ժամանակահատվածի համեմատ։ Մոտ 19% բոլոր աշխատանքների դրանք ծրագրավորման հետ կապված, այդ ոլորտի հետ կապված աշխատանքներն են։ Ընդ որում կարելի է ասել, որ չի փոխվել համամասնությունը, այսինքն չի նվազում, այդ տրենդը չի գնում դեպի նվազման, նաև պահանջված են վաճառքի սպասարկման մասնագետները, մարքեթինգի, այլ ՏՏ տեխնիկական ոլորտի, օրինակ ցանցային ադմինիստրատորներ, համակարգային մասնագետներ, տեխնիկական աջակցություն եւ այլն։ Ամենապահանջված աշխատանքներն ըստ ընկերության գործունեության ոլորտի գլխավորում է տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտը։ Ֆինանսաբանկային է, որն իր մեջ ներառում է նաև ապահովագրական ընկերությունները, նույնպես ընդգրկվել է ամենապահանջված աշխատանքների թոփ հնգյակում, գրանցել ակտիվության աճ։ Հաջորդիվ ներկրմամբ, պարտահանմամբ եւ առևտրով զբաղվող ընկերություններն են։ Կրթություն, ծառայություններ, խորհրդատվություն, այս ոլորտները նույնպես ակտիվացել են նախորդ ժամանակաշրջանի համեմատ։ Առաջին տեղում տեղեկատվական տեխնոլոգիաներն են։ Ինչ է սա նշանակում? Սա նշանակում է, որ ինֆորմացիոն տեխնոլոգիաներով, բարձր տեխնոլոգիաներով, ճարտարագիտությամբ զբաղվող այդ ընկերությունների կողմից ամենաշատ հայտարարություններ են եղել մեր հարթակի միջոցով։ Դրանք կարող են լինել, օրինակ, ծրագրավորման, մարքեթինգի, հաշվապահության, այսինքն անպայման չի, որ նեղ մասնագիտական լինեն։ Մարզերի ներգրավվածության մասին Երևանը դեռևս մնում է առաջատար քաղաքը, որտեղ ամենաշատ ակտիվությունն է գրանցվում աշխատաշուկայում՝ 95%։ Իսկ մնացած 5%-ը արդեն բաշխված է, Գյումրին առաջատարն է, ասեմ, որ վերջին 6 ամիսների ընթացքում բավականին մեծ աճ է գրանցել Գյումրիում աշխատանքների քանակով, այս պահին մարզային աշխատանքների մոտ 20%-ը Գյումրիին են, Դիլիջան, Աբովյան, Ջերմուկ, սրանք էլ այն քաղաքներն են, որոնք որ համեմատաբար ավելի ակտիվ են։ Աշխատավարձերի համեմատական վերլուծությամբ պարզ է դառնում, որ ամենաբարձր վարձատրությունը տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի մասնագետներինն է, իսկ ամենացածրը կրթության և գիտության ոլորտինը։ Հասմիկ Օհանյան, Հովհաննես Քյուրքչյան, Էպիկենտրոն։